Շատ գոհ եմ բոլորից։ Բայց չմոռանաք, մի հատ լավ դաս կտաք սրան։ Բարև ձեզ։ Մեր առաջնորդը ասել ա ձեզ դաս տամ։ Վերջին դաս։ Կրկնեք։ 2015։ Դուք հերթական տարին ձախողել եք։ Կարծում եմ, որ բոլորդ դուրս եք մնալու այս տարի։ Նարեկ, 8 անգամ ինձ խոսք տվեցիր, որ լավ կսովորես։ Սեպտեմբեր բառը արտաբերել չսովորեցիր, մինչև հիմա սեկտեմբեր ես ասում։ Ռուբեն, դասերը լավ ես սովորել, բայց հարևանի դասերն ես լավ սովորել։ Մեր դասերը դեռ չես հասկանում, բայց ոչինչ, կհասկանաս։ Ահա, Գևորգ, տնաշեն, դու էլ այնքան դասարան փոխեցիր, քեզ խելացի տղու տեղ ես դրել։ Ձեր գյուղում կաթի գինը ինչքան ա, գիտես։ Որտեղից իմանաս։ Արսեն, քեզ մի հատ մաթեմատիկական խնդիր տամ լուծես։ Քո տված թոշակով դու քանի օր կապրես, Արսեն։ Հասմիկ ջան, էն կիսաբաց լուսամուտը փակի։ Վահագ, դու էլի ուտում ես։ Դու խե էս տարի լավ չսովորեցիր։ Մենակ խոսաս, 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 տղա ջան, այդքան քեզ ասեցի, խոսացածիդ մեջ պետք ա մի բան լինի, դատարկ, դատարկ խոսալով չի։ Պոնչս, Տարոն, քո դեպքը շատ ծանր դեպք ա։ Դու ընդհանրապես հույս չունես, տղա ջան։ Ես ձեզանից ահավոր դժգոհ եմ։ Ամբողջ այս պրոցեսները դուք ձախողել եք ուղղակի։ Ու դժգոհությունները մենակ իմ կողմից չի։ Հասկացա՞ք։ Ալեքսանյան, ես ինձ ձեռնա։ Այս մեր թույլ դասարանն է, հա։ Հա, աշակերտներից մեկը բացարձակ չի հասկանում։ Հա, ինչ անում, որ բա ինչով Ամբողջ օրը համակարգչի մեջ ինչ-որ բաներով ա զբաղված, ոչ լսում ա, ոչ կարդում, ոչ սովորում ա, հա, ինչ-որ նմանատիպ բաներով ա զբաղված։ Շատ լավ, տեսնենք։ Տեսնում եմ, որ դուք տապալել եք դասարանի ուսումը ամբողջությամբ։ Այս թույլ դասարանը մենք ստիպված ենք լինելու փակել։ Բայց մի անհանգստացեք, հաջորդ տարի մենք կբացենք նոր ուժեղ դասարան։